Մեղա-մեղա ամոթ էլ չկա, նոր սկանդալ է հասունանում Ագնեսա Խամոյանը աչքը գցել է Ռոբերտ Քոչարյանի վրա։ Նոր սկանդալ է հասունանում ըստ Դոգի Ագնեսա Խամոյանը աչքը գցել է Ռոբերտ Քոչարյանի վրա եւ որտեղ նստում է անընդհատ ասում է ու շեշտում է իմ ռոբ արտահայտությունը, բանն այն է, որ կարծես Բելլա Քոչարյանը քնած է ուխտի ականջում եւ արդյոք ուր են նրա աչքերը։ Մեզ միայն սա էր պակասում քաղաքական սիրային սկանդալ։ Այս խմորը դեռ շատ ջուր է վերցնելու, մեկը Խամոյանին կհարցնի, թե ամուսնացած տղամարդու հետ ինչ գործ ունես, ու դեռ չես ասի, թե ինչ է արդեն կատարվել եւ ինչ սիրո խաղ է տեղի ունեցել Ռոբերտ Քոչարյանի և Խամոյանի միջև։ Այս լուրը այսօր ցնցել է համացանցը, բոլորը խոսում են այս մասին, իսկ Բելլա Քոչարյանը կարծես թե քնած է ուխտի ականջում և չի հասկանում, թե իր շուրջն ինչ է կատարվում մինչդեռ։ Ագնեսա Խամոյանը ամենուրեք Ռոբերտ Քոչարյանի գովքն է անում։ Սիրված դերասան Ալեքսանդր Խաչատրյանի ցնցող խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին պարզապես հիացրեց ամբողջ աշխարհի հայությանը։ Հայաստանի մշակույթը ինչպես որ եղել է ցավալի վիճակում, այդպես էլ կա, իսկ մեր պետությունում կատարված փոփոխությունները արմատական են եւ հուսադրող, բայց այսօր դեռ չենք հասել մշակույթին։ Այս թեմայի վերաբերյալ առաջին լրատվականի հետ զրույցում շեշտեց դերասան Ալեքսանդր Խաչատրյանը, հավելելով, որ մենք չունենք ազգանպաստ ծրագիր, ազգային ռազմավարություն, մեզ ազգային ծրագիրը պետք կառուցված մշակույթի վրա, շեշտեց մեր զրուցակիցը, հավելելով, որ կրթությունը հիմնավոր է եւ կրթության հնարանում հենց մշակույթն է։ Յուրաքանչյուրս մեր ներսում պիտի պայքարենք ինքնամաք քրվենք, փորձելով մոտենալ 10 պատվիրաններին, նշեց դերասանը։ Նաևս հավելեց, որ մեր ազգային արժեքները վերաիմաստավորելու անհրաժեշտություն կա, մենք պիտի գնահատենք այն, ինչ ունենք, և դրան հենվելով նայենք աշխարհին և մեր եղածով մտնենք աշխարհ։ Ես չեմ ուզում ընկնենք ծայրահեղությունների մեջ, իսկ հանրությունը գունազատել սևի և սպիտակի ծայրահեղության մեջ կընկնի։ Մենք շատ գույներ ունենք, ինչ վերաբերում է սահմանադրությանը, եթե սահմանադրությունը մեր դեմքն է, սահմանադրական դատարանն էլ մեր խիղճն է երևի, ու մենք պիտի որոշենք, մենք խիղճ ունենք, թե ոչ, և եթե ունենք, ինչպես է արտահայտվում եւ ինչպիսին է մեր խիղճը։ Ես իհարկե համաձայն եմ կատարված փոփոխություններին, սահմանադրությունն էլ ունեցավ այս հեղափոխության ոգին, եւ հնարավոր է իրագործել այն միտքը, որի համար ոտքի ելավ ամբողջ աշխարհը։ Հակահետախուզությունն այնքան վատ է աշխատել, որ ռազմական ոլորտի տվյալները վերածվել են բիզնեսի։ ԱԱՁ ռազմական հակահետախուզության դեպարտամենտը մոտ 3 շաբաթ առաջ մեծ աղմուկ բարձրացրեց օտարերկրյա լրտեսական ցանցի բացահայտման մասին։ Անորոշ հաղորդագրությունից սպառողը ընդհանրապես հասկացավ, որ ինչ որ անազնիվ զինվորականներ սոցցանցերում ֆեյք կանանց հետ են ծանոթացել եւ գումարի դիմաց նրանց փոխանցել են տվյալներ հայկական զորամասերի տեղակայման, զինտեխնիկայի քանակի, տեսակի, անձնակազմի եւ այլնի վերաբերյալ։ Ենթադրյալ դավաճաններից 3-ին դեմքները փակ ցույց տվեցին հերոստատեսությամբ, նրանք ուրախ ձայնով պատմում էին, որ սոցցանց աղջիկներին գումարի դիմաց ինչ-ինչ տվյալներ են փոխանցել, չնայած ստացված դոլարներին լրտեսները մաշված կոշիկներով էին, իրեղենապացույցների մեջ էլ կային դառն ապրած կնոպչնի հեռախոսներ, և որպեսի լրտեսական ցանցի բացահայտումը այնքան էլ ծիծաղելի չթվա, փետրվարի 17-ին մեր գերգախնի գերատեսչությունը հայտնեց, որ գործով 20 մեղադրյալ կա և 14 կալանավորված անձ, նրանց անունները չեն հրապարակվում պաշտպաններին, եւս հրահանգված է չխոսել, բայց այն փաստը, որ նրանք հիմնականում հանրային պետության կողմից տրամադրված պաշտպաններ են, նորից խոսում է լրտեսների վճարունակության մասին։ ԱԱՁ երկրորդ հաղորդագրությունից էլ պարզ դարձավ, որ գործակալները 44-օրյա պատերազմի ժամանակ ելումուտ են ունեցել Արցախ, և նրանց հասանելի են եղել ռազմական փաստաթղթեր։ Մարտի դաշտից նրանք տվյալներ են փոխանցել Թշնամուն զենքի վերաբերյալ, կոորդինատներ և այլն, որի արդյունքում հակառակորդան անօթաչու թռչող սարքերի և հրետանային տարբեր զինատեսակների օգտագործմամբ կատարել է տեղային հստակ խոցումներ, շարքի ցանելով հայկական զորամիավորումները և խոչընդոտելով նրանց առջև դրված խնդիրների հետագա իրականացումը։ Տպավորություն ստեղծվեց, թե իշխանությունները վերջապես գտել են եզրայիններին, որոնց վզին էլ կախելու են պարտության բոլոր սատկաչշներին։ ԱԱՁ մամուլի կենտրոնից, ինչպես եւ սպասվում էր, հրաժարվեցին մեզ որևէ նոր տեղեկություն հաղորդել, ասելով, թե նախաքննությունը շարունակվում է, իսկ մինչ այդ ԱԱՁ-ին մոտ կանգնած շրջանակներում այս գործի վերաբերյալ ներքին քննարկումներ են գնում։ Կարծիքներ կան, որ այն մոգոնել եւ կարվել է ԱԱՁ-ի կողմից, եւ անձամբ ԱԱՁ ռազմական հակահետախուզության դեպարտամենտի պետ գնդապետ Դավիթ Սանամյանի Կուրացիայի ներքո, որն ամենքեր փորձում է իշխանահաջող գործողություններ անել, քանի որ հավակնում է ԱԱՁ տնորեն Արման Աբազյանի տեղին։ Վերջինս ըստ տարածված լուրերի շուտով հեռանալու է ԱԱՁ տնորենի պաշտոնից։ Կարելի է իհարկե նման խոսակցությունները ներկուլիսային բամբասանքներ համարել, բայց դրանից լրտեսական ցանցի լեգենդան ավելի համոզիչ չի դառնում։ Ինչու՞, մեր հարցին պատասխանեց ԱԱՁ-ին մոտ կանգնած զինվորականներից մեկը, որ համոզված է 19 հոգանոց լրտեսական խումբ չի լինում, եթե 19 լրտես կա, հետևապես նրանցից յուրաքանչյուրը պետք է ունենա իր գործակալները։ Դա նշանակ
նշանակում է, որ կա մեծ ցանց, իսկ այդ դեպքում իրենք պետք է բոլոր գործակալներին, ռեզիդենտներին միանգամից բացահայտեն, ոնց կարող են 14 հոգու կալանավորել, իսկ նրանց ագենտներին ոչ։ Այդպես չի լինում, ասաց մեր զրուցակիցը։ Սա լրտեսական սյուժեի միակ տարօրինակությունը չէ, երբ է գործել ցանցը, որ ժամանակահատվածում իրականացրած գործողությունների արդյունքում և ինչ վնաս է հասցվել ՀՀ պետական շահերին, հայտնի չէ։ Եթե 44-օրյա պատերազմի ժամանակ օտարերկրյա հետախուզության առաջադրանքով մարտի դաշտից փոխանցել են ռազմական բնագավառի բազմապիսի տեղեկություններ և թշնամին օգտվել է հաղորդված տեղեկություններից, հետևապես ցանցը գործել է առնվազն 3 տարի, 2019-ից 2022 թվականներին։ Փաստորեն 3 տարի հակահետախուզությունն այնքան վատ է աշխատել, որ ռազմական ոլորտի տվյալները վերածվել են բիզնեսի, այն էլ Facebook-ի միջոցով, որը տոտալ վերահսկվում է տարբեր ծառայությունների կողմից, և փոխանակ պարգևատրեին նոր ավելի բարձր պաշտոնտային հակահետախուզության դեպարտամենտի պետին պետք է կալանավորեին։ Սպասելի է, որ արդարացում հնչի, ասեն թե խումբը գտնվել է օպերատիվ տեսադաշտում, եթե այդպես է, ապա տեղեկատվական արտահոսքը պետք է իրականացվեր խիստ հսկողության տակ, վերածվելով դեզինֆորմացիայի և չեզոքացնելով դրա արդյունքում հայկական զինուժին սպառնացող կորուստները։ Իսկ դրանց բացահայտումն էլ ոչ թե 2022-ին, այլ գոնե 2021 թվականին պետք է տեղի ունենար, ոչ թե թողնեին, որ խումբը շարունակեր տվյալներ հաղորդեր, խոցելի դարձնելով մեր անվտանգությունն ու բանակը։ Հետգրություն. Վերջապես պատերազմի ժամանակ փոխվել է ռազմական հակահետախուզական ստորաբաժանման ղեկավարը, մի քանի անգամ ԱԱՑ տնօրեն և ԳՇՊ-ն է փոխվել, տեղակալներ ավելի ցածր պաշտոնյաներ, սակայն ոչ մի անգամ այս կարևորագույն կադրային փոփոխությունների արդիվ հանրությանը բացատրություն չի տրվել։ ԱԱՑ ռազմական հակահետախուզության վարչությունն ընդհանրապես մուտանտար է, թե օգտակար գործողության, թե կադրերի առումով մեր տեղեկություններով այստեղ ղեկավար պաշտոններն ամիսներ շարունակ թափուր են մնում։ Այս ստորաբաժանումը երկար ժամանակ է չունի վարչության պետի տեղակալ, և սա դեռ այսբերգի տեսանելի մասն է։ ԱԱՑ միջին ուղղակների դեպարտամենտների բազմաթիվ ղեկավարներ են ազատվել աշխատանքից անաղմուկ անտեսանելի հեռանալով, և ոչ ոք չգիտի, թե ինչու և ինչ գաղտնիքներ են իրենց հետ տարել։ Այս ամենի ֆոնին սոցցանցով տվյալների վաճառքի գործարքելը շատերին է ազատում պատասխանատվությունից։ Ես չեմ թողնում, որ Նիկոլը գա Արցախ, հրապարակ օրաթերթ։ Հրապարակ օրաթերթը գրում է, վերջերս Արցախ մեկնած մտավորականների խումբը Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հետ հանդիպմանը հնարավորություն ունեցավ մի քանի հարց բարձրացնելու և նրա պատասխանները լսելու։ Հայաստանցիները նախ հետաքրքրվեցին, թե ինչն է պատճառը, որ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատերազմից հետո ոչ մի անգամ Արցախ չի այցելել։ Արայիկ Հարությունյանը Մատրոսովի նման իր վրա վերցրեց կրակը, հայտարարելով, որ ինքը չի թողնում, ասաց, որ իրենք չեն կարող Նիկոլ Փաշինյանի անվտանգությունն ապահովել, դա է պատճառը, որ վերջինս չի այցելում Արցախ, սակայն Արցախ այցելած խումբը հասցրել էր համոզվել, որ վտանգ որպես այդպիսին չկա, ճանապարհներին հսկում են ռուսխաղաղապահները, և ադրբեջանցիներ կարելի է հեռվից տեսնել միայն Շուշիի հատվածում, որտեղ ևս ռուս զինվորականների անցակետ կա, և քիչ հավանական է, որ ադրբեջանցիները համարձակվեին ինչ-որ բան նախաձեռնել։ Մի հարց էլ հնչեց այն մասին, թե ինչու է Հարությունյանը հրաժարվել պատերազմի շրջանում հանդիպել նախկին նախագահների Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի հետ, ովքեր ցանկացել են օգնել գործող նախագահին։ Հարությունյանն ասաց, ով որ եկել է նախագահական, ինքը բոլորին ընդունել է, իսկ նախկին նախագահները ցանկություն են հայտնել նստավայրից դուրս հանդիպում ունենալ, դա է պատճառը, որ հանդիպումը չի կայացել։